Ինչ վերաբերում է թիմերի միջև արդեն արարողությունն ավարտվեց եւ հանդիպումը սկսված է Ուրարտուն գնդակով է եկեք ծանոթանանք թիմերի մեկնարկային կազմերին որից հետո դեռ կհասցնենք խոսել սկսենք Արարատից դարպասադաշտում գնդակի խաղարկում չեղավ երկար փոխանցում եւ գնդակը հիմա հայտնվում է դարպասում տեսնենք ով դարձավ գոլի հեղինակ Եվգենի Ցիմբալյուկը Բացեց հանդիպման հաշիվը կոպիտ սխալ այսպիսի ստանդարտ հանդիպման 7-րդ րոպեին Ուրարտուն շատ հանգիստ հասավ իր նպատակին կոպիտ սխալ էր կտեսնենք կրկնապատկերը կտեսնենք ով թերացավ դարպասապահն էլ Արտյոմ Պոտապովը անվստահ դուրս եկավ իսկ տեսնենք թե պաշտպաններից ով էր պատասխանատու Դա ճիշտ նկատեցի հենց Եվգենի Ցիմբալյուկը դարձավ գոլի հեղինակ հիմա կտեսնենք Այո, այդպես էլ կա։ Եվ դարպասապահը կոպիտ սխալ գործեց, տեսեք։ Գոր Մալաքյանը չհասցրեց, Հայկ Իշխանյանը, մի քանի ֆուտբոլիստ կային։ Արման Մկրտչյանը նետեց գնդակը։ Գոր Մալաքյան լավն էր, փոխանցում է եւ հաշիվը դառնում է 1-1։ Այսպես ամենա հետաքրքիրը տեսանք, վերջապես ինչ որ չափ ով գրող կառուցեց Արարատը։ Եվ ահա գոլի հեղինակ է դառնում Ամառա Տրաորեն։ Առաջին լուրջ գրոհը Ալեքսանդր Պետրոսյանի թիմը կառուցեց, այստեղ էլ կենտրոնացվածության պակաս կար Ուրարտուի Տուգանային հրապարակում։ Եվ Արման Ամառա Տրաորեն հաշիվը դարձնում է 1-1, գնահատեք ինչ փոխանցում կատարեց, ինչ բարդ փոխանցում կատարեց Գոր Մալաքյանը։ Ոչ ոք չէր սպասում նման փոխանցման, թվաց թե գնդակը կորցնում է Բայց այստեղ էլ թերացավ արդեն Նանակ Վամե Անտվին։ Շատ լավ արվան։ Անկյունային է իրացնում։ Ուրարտուն բարձրից փոխանցում Մարկոս Անտոնիոն էր գնդակն ուղարկում դարպասի վերին անկյունը չկար 11 մետրանոց վտանգավոր արված էր եւս մեկը։ Առավել եւս որ ստանդարտները շատ վտանգավոր են։ Պոլյակով, փոխանցում աչի եզր Աղասարյան, եվս մեկ փոխանցում ու արված 2-1 շատ գեղեցիկ գոլեր, այս մասին էի խոսում, թույլ տվեց Արարատը, Ուրարտուին և երկրորդ հստացավ, գերազանց գրոհեր, իսկ ով եզրափակեց այս փոխանցումը Մելքոնյան, Կարեն Մելքոնյանը, եթե ճիշտ նկատեցի, Հիմա կտեսնենք։ Այո։ Շատ գեղեցիկ փոխանցում էր եւ փայլուն հարված, գլխի հարված, պտտեցրեց գնդակը, նետվեց դարպասապահ Պոտապովը։ Ահա Աղասարյանի փոխանցումը տեսեք։ Հայկ Իշխանյանը այստեղ էլ թերացավ։ Շուտ ցատկեց Իշխանյան։ Մելքոնյանը Ինյակը ուղարկեց գնդակը։ Տեսեք, եկավ, անցավ թիկունք։ Ցանկություն որպես այդպիսին Արարատը չունի, հա, իսկ կիսադաշտում արդեն ավելի ակտիվ պրեսինգի դիմեց Արարատը, բայց բաց են թողնում այս դիրքային գրոհը Մելքոնյան արված դարպասին։ Առաջին կեսում ընդհանուր առմամբ դանդաղ տեմպեր սկսված է երկրորդ կեսը, բայց հետաքրքիր իրադարձությունները հենց առաջին կեսի վերջում Եղան մի փոքր ակտիվացան թիմերը, փոխանակվեցին գրողներով եւ դրանից հետո արդեն ավարտեցին առաջին դուրս բերած Սիվո Աղասարյան Փափուկ փոխանցում խաղից դուրս վիճակ Դարը ժպտում է Դմիտրի Գունկոն Կրկնապատկերը միգուցե ցույց կտա Ալիուիսան էր փոխանցում կատարողը, ոչ թե Տրաորենի։ Հա, Էդգար Մալաքյանն է խճճվել, բայց լավ։ Լուծեց այս թնջուկը Էրվից է արվածում Դավիթ Մանոյանը դուրս եկավ դաշտ։ Եվ Ջեջեն է հեռացել։ Լավ արված էր հիմա։ Փրկեց իրոք։ Ալիու։ Դա կչհասավ Ալիուիսային ու Գոչուկ փոնարագությունն է միացնում աչեզրով։ Գրիգորյան
Արվացի է պատրաստվում Նարեկ Գրիգորյանը, բրավո Արտյոմ Պոտապով, իրացնելու անկյունայինը, Փափուկ փոխանցում, Տուգանայի նրա պարակ, անդրադարձ կար այնտեղ, ևս մեկ արված ու նորից ազատ Մանոյան, ձախ տեղափոխեց գնդակը, Դարբինյանը հասավ, և Տուգանայի նրա պարակ բարձրից արված և նորից փրկում է այստեղ Մայրովիչ, նորից Մկրչյան, չանցավ փոխանցումը, Բաբուչյանը կանգնեց գնդակի ճանապարին, Իվու արված և բրավո Պոտապով, այսօր դարպասապահները որոշել են, բրավո, ոչ այսպես, Մակոյանը վերադարձրեց գնդակը, Գրիգորյան, իսկ այստեղ դեղին քարտ, հրայր Մկոյանին, և Կարմիր երկրորդ դեղին էր, հրայր Մկոյանի, այո, Հրատի ավակը հեռանում է 88-րդ րոպեին 10 հոգով թողնելով թիմակիցներին, բայց ստիպված էր գնալ այս խաղթման Արայր Մկոյանը, այսպես Մանոյանը չհասցրեց, չկարողացավ փակել, սայթակեց այնտեղ ոչ հարմար պահին և ստիպված էր Մկոյանը այսպես վարվել, ուրեմն գնդակն ուղարկեց Տուգանայինի մատույցներ, սխալվում են Արատի ֆուտբոլիստները, Մելքոնյան, Արաք Հակագրոյի է պոկվում, Ուրարտուն, Մայրովիչ, Նարեկ Գրիգորյան, և այնտեղ խաղից դուրս, այնտեղ խաղից դուրս կար Մաքսիմ Մայրովիչը, շտապեց Մկրչյան, Գրիգորյան, և հակառակ եզար, Մայրովիչ, վերջ, նավարտված է հանդիպումը, Ուրարտուն շատ բարդ պայքարում, աղթեց Արարատին 2-1 հաշվով, վաստակեց 41 միավոր և շարունակում է միանձնյա գլխավորել մրցաշարին, այուսակա։